նախ 4 օր առաջ ենք իջել դիրքերից։ Ցավ մենք նա համար, որ այսօր հնարավետություն էսպիսի վիճակա, դեռ մեր զոհերին, դեռ մեր դիավորներին չվերած չհանձնած հողին, ցավոք սրտի օպերային կամ մատենադարանում հստակ միտինգներ են գնում, գնում են, անում են այնպիսի մարդիկ, որ մոռացել են սահման պաշտպանելու։ Եթե այդպես հզոր անձնավորություններին գային, պաշտպանեին, գային երկիրը պաշտպանեին, մենք կարողանայինք մեկս մեկի փոխարինելու, կարողանայինք հստակ մեր ռազմական գործողությունները դասավորեինք, ոչ թե կանգնեն Երևանի մեջտեղ, կանանց և գիտակից դուրս եկած, ավել պակաս խոսում են։ Այսինքն դուք դեմ եք այն մարդկանց, ովքեր օպերայում ցույց են իրականացնում, թե հենց երևույթին, որ պահանջում են վարչապետի հրաշալի։ Դեմ եք, որովհետև այսօր մենք այս իրավիճակում իրավունք չունենք այդպիսի գործընթացներ անցկացնելու։ Դուք ասացիք, որ պետք է գային օգնել, այսինքն մեր հիմնական խնդիրը նաև մարդկանց բացակայությունն է եղել։ Իհարկե, իհարկե, սա ազգովի խնդիր է, սա լայնամասշտաբ պատերազմ է, չէ՞ որ բանակին պետք է սատարել։ Այսպեսին, եթե ես 3 պատերազմ եմ անցկացրել, ես պարտավոր եմ մնացած, ոչ, բոլորի պարտ էր հայրենիք պաշտպանելու, բոլորի։ Հիմա ինչ ելք եք տեսնում, դուք դեմ եք, որ իշխանությունը հեռանա, ապա ելքը ո՞ն է։ Ես դեմ եմ իշխանության հեռանալ, որովհետև իշխանությունը դեռ անելիքներ ունի, շատ խնդիրներ կան, որ պետք է պարզաբանվի, թե ինչու էսպես եղավ։ Որպես հրամանատար վերջապես պատասխանատու եմ նաև իմ առած քայլերի համար, եւ բոլորս պատասխանատու ենք մեր հայրենիքի կայունության համար։ Կայունությունը պետք է սա։ Հետո մնացածը կշտկվի, ովքեր սխալ են, ովքեր դավաճան են, պատասխան կտան, դա հետագան ցույց կտա։ Դուք ասացիք 3 պատերազմ եք անցել, այ հիմա մեր խնդիրը ո՞րն էր, որ այսպես ստացվեց, դուք ինչպես կարող եք մեկնաբանել, դուք էլ նշեցիք դավաճանների մասին, նույնիսկ կա քրեական գործեր հարուցված, մեր խնդիրները մի քանի բառով կնշեք, որոնք էին։ Կները կեսօր չեմ ուզում անդրադառնալ, բայց խնդիրները շատ էին։ Խնդիրները նրանում էր, որ մարդիկ իրականում բանակում եւ մեր ռազմական դիրքերում խուճապ էին առաջացնում, եւ այլ եւ այլ։ Վերեք այսօր չանդրադառնանք, մենք եկել ենք, որ բացատրենք եւ ասենք, հերիք է, կանգ առեք, որովհետեւ մենք դեռ անելիքներ ունենք։ Ինչ անելիքներ։ Անելիքներ երկրի վաղվա զարգացման, երկրի վաղվա կայունացման, մենք ոչ չենք տանի երկիրը անդունդի։ Վերջապես այսօր այնպիսի իրավիճակ է ստացվել, մենք ինչ է, պետք է քաղաքացիական լինենք, կամ ինչ այսօր դրա ժամանակն է։ Դեռ մարդիկ իրենց զոհերին, մեր փայլուն երիտասարդն այսօր ընկել են դաշտում, դեռ չենք վերել։ Պետք է մենք կարողանանք հողին հանձնել, թողեք մարդիկ կարողանանք մեր հերոսներին տեր կանգնել, վեր հողին հանձնել, մայր հողին։ Ինչ են անում, ինչ է կատարում մեր երկրում։ Կան մարդիկ, որոնք այդտեղ կանգնած մասնակցել են պատերազմին, օգնել են մեզ։ Չէ՞ որ 3500 մետր բարձրության վրա չէին թթվածին, չկար, չէին, ուժները չէր պատում, փոխարինողը գային անեին, պաշտպանեին, երկիրի իմքոնը չէ, բոլորիս է։ Այսօր բոլորս կարող ենք ամպագրուր ասենք հայրենիք, ծախել չծախել, դավաճանել չդավաճանել, պաշտպանել ա պետք, նոր հետո արտահայտելու։